Ծով աչքերի պատճառով հեռուստասերիալի այժմյա ամենաինտրիգային հարցը շարունակում է մնալ Էմիլի առեղծվածային մահը, և կասկածյալների ցանկի առաջին հորիզոնականում է Դիանան։ Նախ Դիանան, չի սկում Էմիլի մահը, ինչը կարծես թե արդեն մի քանի անգամ ինքն է հենց ասել։ Մյուս կողմից էլ հաշվի ենք առնում այն հանգամանքը, որ կա բաժանվելու հետ կապված ժառանգության բաժանման հարց Էմիլի մահից հետո այդ ամենը արդեն չի լինի։ Էմիլի, իմանալով Դիանա և Միսակի հարաբերությունների մասին, արդեն ուներ շանտաժելու հանգամանք Դիանային, իսկ Էմիլի մահից հետո այդ հանգամանքը նույնպես արդեն անհետացավ։ Եվ մյուս կողմից էլ, եթե ուշադրություն ենք դասում, Դիանան վախենում է ամեն ինչից, նույնիսկ իր շոգից է վախենում, եթե այդ ամենի մեջ ինքը չունենար իր մեղքի բաժինը, ինչու պետք է իրեն այդպես պահեր։ Չի բացառվում, որ Դիանան ոչ թե մտածված է հրել Էմիլին, այլ դա եղել է դժբախտ պատահար, բայց մեծ հավանականությամբ երևի թե Դիանայի ձեռքով։ Դե ինչ, հետևենք հեռուստասերիալի զարգացումներին այդ ամենը իմանալու համար։